Կորոնավիրուսը չի շրջանցում նաև երեխաներին, իսկ թե ինչպես կընթանա հիվանդությունը նրանց մոտ, անկանխատեսելի է։ Լինում են դեպքեր, որ երեխաները շատ ծանր են տանում։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Հայաստանում COVID-ով վարակվածության ցուցանիշներն աճում են։ Սկսվել է կորոնավիրուսի տարածման 4-րդ ալիքը։ Վարակվածության թվերն աճում են ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների շրջանում։ Ըստ օֆիցիալ թվերի, թվերը բարձրացել են երեխաների մոտ 2 անգամ։ Մեր մանկաբուժական կլինիկայում, որտեղ մենք սպասարկում ենք վաղ հասակի երեխաների, մենք նորից տեսնում ենք թվերի աճ։ Ամառվա 3 ամիսների կտրվածքով հունիսին 50 երեխաներից 2-ի մոտ էր հաստատվել COVID, հուլիսին COVID չենք ունեցել, իսկ օգոստոսին արդեն ունենք 6 դեպք։ Այսինքն հունիսից օգոստոս 3 անգամ թվերը աճել են։ Հայտնի է, որ երեխաները թեթև են տանում հիվանդությունը, բայց եկեք չմոռանանք տարբեր երկրներում գրանցված դեպքերը։ Առանց ուղեկցող հիվանդությունների, բացառապես COVID-19-ից մահացել են Բելգիայում 12 տարեկան աղջիկ, Լոնդոնում 13 տարեկան տղա, 14 տարեկան դեռահաս Չինաստանում։ Մենք էլ ենք ունեցել շատ ծանր դեպքեր։ Նորածինների մոտ զարգացել է գեմորագիկ իշեմիկ ինսուլտ, բուժել ենք ծանր թոքաբոր բեր, տրոմբոցիտոպենիաներ և տրոմբոցիտոզներ։ COVID-19 հիվանդության բարդություններից մեկը նաև Կավասակի համախտանիշն է, որը բավականի ծանր է ընթանում երեխաների մոտ։ Մասնագետը կարծում է, որ երեխաները մեր երկրում ամենախոցելի խմբում են գտնվում։ Պատվաստումը երեխաներին հակացուցված է, իսկ շրջանառության մեջ գտնվում է նաև դելտա շտամը, որի տարածման հավանականությունը 2 անգամ ավելի է։ Եթե ձեր երեխան թույլը կան հակարակ, գրգրված է, լացկան է, եթե ունի ցածր սուբֆիբրիլիտետ, այսինքն ջերմությունը 37.1 է, 37.3 է, մի փոքր արտադրություն քթից, ապա երեխային մի ուղարկեք դեպրոց կամ մանկապարտեզ։ Երեխային պետք է կազմակերպեք երեխայի տանը մնալը և հրավիրեք տեղամասային բժիշկին։ Թեև երեխան կարող է և թեթև տանել հիվանդությունը, նույնիսկ ասիպտոմ, բայց նա վիրուսակիր է և կարող է երկար ժամանակ վարակիչ լինել իր շրջապատի համար։ Մի հայտնի մեծերի մոտ սիմպտոմը են համու հոտի կորցնելը, երեխաների մոտ արտահայտվում է մի ուրիշ ձև։ Իրանց մոտ լինում է ճաշակի նախասիրությունների փոփոխություն։ Օրինակ, եթե երեխան սիրում է կաթնաշոր կամ օրինակ բրինձի շիլը, հիմա ինքը հրաժարվում է այդ ուտելիքից։ Վարակի տարածման շղթան կոտրելու հնարավորությունը մեզնից յուրաքանչյուրի ձեռքում է։ Վարակված լինելու ամենաչնչին կասկածի դեպքում անգամ մի քանի օրով մեկուսացեք, հետևեք հակահամաճարակային կանոններին և պատվաստվեք։